Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ նշել, որ վերջին գրեթե 2 ամսվա ընթացքում մշտական այցեր եմ ունեցել խոշորացված համայնքներ եւ բնակավայրեր, ծանոթանալու մեր կողմից կատարված աշխատանքներին, առկա խնդիրներին եւ բնակչությանը հուզող հարցերին։ Վերջերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարզային այցերից մեկի արդյունքներով հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը զարգանում է շոշափելի տեմպերով եւ որ Հայաստանը զարգացման նոր ուղեցիր է բարձացել։ Այո, Հայաստանը ի հեճուկս որոշ ներքին ու արտաքին ուժերի զարգացման մի նոր ուղեծրի ու մակարդակի վրա է եւ դա ակնհայտ է այն հսկայածավալ աշխատանքներով, որոնք արվել են ու ընթացքի մեջ են։ Դրանք բազում քաղաքացիների տարիներով կուտակված ու արդեն լուծում ստացած խնդիրներն են. դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ, բուժհաստատություններ, մշակութային օջախներ, ջրագծեր եւ կարելի անընդհատ թվել։ Կատարված հսկայածավալ աշխատանքներով հանդերձ եւ այսօր մեր քաղաքացիները դեռևս շատ խնդիրների մասին են բարձրացնում։ Դեռ չի նշանակում, որ նրանց խնդիրները չեն լուծվում, ընդհակառակը։ Լուծված խնդիրները նոր պահանջ են ձևավորում հանրության մոտ, եւ դա ոգևորիչ է։ Եթե նախկինում մեր քաղաքացիները երազում էին օրինակ ասֆալտապատ ճանապարհի մասին, հիմա այդ ճանապարհը կա, բայց նրանք պահանջում են դրա պատշաճ գծանշում ու կահավորում։ Նոր դպրոց եւ մանկապարտեզը կա, բայց նրանք պահանջում են որակյալ կրթություն։ Որակյալ ճանապարհը կա, բայց նրանք պահանջում են մայրաքաղաքին համապատասխան միջամանկային պատշաճ ուղևորափոխադրում։ Երբ ասում ենք զարգացման նոր մակարդակ, ապա մենք խոսում ենք ոչ միայն եւ ոչ այնքան արված նյութական աշխատանքից, այլ դրանց արդյունքում մեր քաղաքացիների մոտ տեղի ունեցած պահանջմունքների փոփոխությունից։ Հանրության ակնկալիքների որակական փոփոխությունը նաև, որ գալիս է մեզ պարտավորեցնելու գերազանցելու այդ ակնկալիքները։ Այո, մենք մեր քաղաքացիներին հնարավորություն ենք տվել այլևս դուրս գալ խեղճի կարգավիճակից ու պետության առջև որակական նոր խնդիրներ դնել։ Սա սոցիալ-հոգեբանական կարևոր փոփոխություն է, որը պետության զարգացմանը նոր մակարդակի է բերել։ Իմ շփումներով նաև համոզվել եմ, որ մեր քաղաքացիները լավ գիտակցում են, որ այդ ակնկալիքները եւ պատասխանատվությունը փոխադարձ է։ Հասի ընդառաջ գնալով սեփական քաղաքացիներին, պետությունն իր հերթին քաղաքացիներից ակնկալիքների իր նշաձողն է սահմանում։ Դա ստեղծված հանրային բարիքի նկատմամբ սեփականատիրական զգացումն է, այդ բարիքը պահպանելու նկատմամբ սեփական պատասխանատվությունն է։ Սա յուրահատուկ քաղաքացիական պայմանագիր է քաղաքացու եւ պետության միջև։ Նոր որակի պետություն, նոր որակի հասարակություն եւ կյանքի նոր որակ ստանալու համար։ Այո, մենք հասել ենք զարգացման մի նոր ուղեծիր, որտեղ գիտակցում ենք, որ կարող ենք ավելին եւ կանենք ավելին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկեր։